շատ ակտիվ են խաղաղության պայմանագրի հետ կապված, այսպես ակնհայտ է, որ Ադրբեջանը շտապում է, այսպես ասած, այդ խաղաղության պայմանագիրը ստորագրել, եւ այսօր էլի կրկին խոսել են միջանցքից, ասում են, որ Հայաստանը այդպես այդ միջանցք հասկացողությունը չի կտրի, Հայաստանը երկու մասի Իրանի սահմանի հետ խնդիր չի լինի, ինչպես է գնահատում այս հայտարարությունը, եւ այս 24-ին այդ հավանականությունը խաղաղության պայմանագիր ստորագրելու որքանով է իրական համարում։ Նախ առասարակ խնդրում եմ, որ այդ փաստաթղթին չանվանեն խաղաղության պայմանագիրը, որովհետեւ դա խաղաղության այդ որևէ առնչություն չունի։ Դա Ադրբեջանի պայմաններով, Ադրբեջանի ուժի սպառնալիքի տակ, Ադրբեջանի հետ կնքվող ինչ-որ մի փաստաթուղթ է, որտեղ Հայաստանը դրանից, այսինքն փաստաթղթի նախագիծը, որտեղ Հայաստանը որևէ բան ձեռք չի բերում, ընդամենը Ադրբեջանը մինչ այս ագրեսիայի հետևանքով ձեռք բերած ամրագրումը և պատրաստում է Հայաստանի վրա նոր հարձակումների ըստ էության։ Մենք ծանոթ ենք այդ փաստաթղթին, իմ գործընկերները ծանոթացել են այդ փաստաթղթին, մինչև ծանոթանալն էլ այժմ էլ մեկ անգամ ևս ասում ենք, որ դա Հայաստանի համար նոր կապիտուլացիայի փաստաթուղթ է։ Տոներից բացարձակ որևէ Հայաստանի համար, պաշտոնապես ասում, այդ թղթում դրական կետ չկա, եւ այդ փաստաթուղթը, որին Նիկոլը եւ Ալիևը անվանում են խաղաղության պայմանագիր, խաղաղության հետ որևէ առնչություն չունի։ Սա մեր ժողովրդին հերթական անգամ մոլորեցնելու սպառնալիքի ուժի տակ ինչ որ նոր կապիտուլացիայի փաստաթուղթ պարտադրելու քայլը։ Չի կարող, երբ որ քննարկում եւ հիմա շատ լավ իրավիճակ է այդ պայմանագիրը ստորագրել, այսինքն իրենց համար այդ Արցախի հարցը չկա այդ բանակցություններում եւ այլն, այսպես նորից տալիս է այսպես Հայաստանի նկատմամբ այդ ցավալապաշտական բոլոր այն փորձերը, որ Արցախը տանք Հայաստանը փրկենք, այս փաստաթուղթը, որ այս նախագիծ այն բանակցությունները, որ կա, դրանով Հայաստանը չի փրկվում։ Ես դա մեկ անգամ ևս կրկնում եմ, երբ որ ադրբեջանական զորքերը գտնում են Հայաստանի տարածքում, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը Բաքվի բանտում այս պայմաններում խոսել խաղաղության մասին չկա նման բան։ Շատ հստակ կոնկրետ բան եմ ասում, փաստաթուղթը ստորագրելուց առաջ կամ այդ պահին ադրբեջանական զորքերը շարունակելու են մնալ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հիմա դա խաղաղության մասին է, թե ոչ։ Սահմանագծում սահմանազատում այդքան, որ Ալիևն ու Նիկոլը խոսում են, իրականում տեղի չի ունենալու, դա մնալու է հետագայում լուծվելու խնդիր։ Այսինքն որևէ այդ փաստաթղթով Հայաստանին տրվող որևէ դրական բան չկա, որից են կրկնում, դրանով ընդհանեն արձանագրվելու է մինչ այս Ադրբեջանի ձեռք բերածը, իսկ Հայաստանին որևէ բան չի տրվելու։ Հետևաբար չգնալ դադարեցնել բանակցությունները, այսպես նոր առաջարկներ Հայաստանի իշխանության ղեկին հայտնված այս խումբը ի վիճակի չէ պաշտպանելու Հայաստանի շահերը և որևէ դրական բանակցություն վարել Հայաստանի համար։ Քան այս իշխանությունները կան, որևէ լավ բան սպասել պետք չի, սրանք պարզապես ի վիճակի չեն էլ ուզում, սրանք թուրք-ադրբեջանական տանդեմի խամաճիկ կառավարությունը և վաղուց հեռացել են Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը պահելու մտքից։ Սրանք մի քաղաքական գիծ ունեն, տանք ինչ հնարավոր է, բայց դրա փոխարեն ոչինչ չվերցնելով։ Հետևաբար այն, որ խոսում եմ, պետք է պաշտպանենք 29,800, կոնկրետ հարց եմ ասում, 29,800 այդ փաստաթղթի մեջ չկա։ Այսպես շարունակ, իհարկե հրաժարվում է և նորից եմ կրկնում այն, որ ամեն օր մեր ժողովրդին փորձում են համոզել և մատուցել, որ խաղաղության պայմանագիր են կնքում, մեր սիրելի հայրենակիցներին ուզում եմ մեկ անգամ ևս տեղեկացնել, որ նման բան գոյություն չունի, դա նոր կապիտուլացիայի պայմանագիրը Նիկոլի և Ալիևի միջև։ Իսկ ինչ վերաբերում է միջանցքին,
շատ հստակ է, որ այսօր նաև Հաջևի հայտարարությունը, որ կրկին վերադարձել են այդ միջանցքային խոսակցությանը, եւ այստեղ շատ կարեւոր են համարում նաև Իրանի շատ հստակ եւ սկզբունքային կեցվածքը, որը բազմաթիվ անգամ հրապարակային արտահայտել են, եւ ենք հավատացած ենք, որ այդ հայտարարությունների տակ կա նաև հստակ աշխատանք, գործ, եւ իրականում Իրան Իսլամական Հանրապետությունը շահագրգռված է իբրև բարեկամ եւ դաշնակից երկիր Հայաստանի տարածքային ամբողջականության պահպանում։